ճոճանակներ մագլցելու եւ պատտվելու հարմարանքներ կամ ուղակի նստելու եւ հանգիստը վայելելու տաղավարներ եւ այդ ամենը փոքրիկ Ստեփանակերտցիների համար մայրաքաղաքի ամենախիտ բնակեցված թաղամասում Հեքիմյանի փոքրիկներից շատերը նորակառույց խաղահրապարակում արդեն ունեն իրենց նախընտրած ատրակցիոնը։ Սա ոչ միայն ուրախություն է մանուկների համար, այլև երկար սպասված նվեր թաղամասի ավագ բնակիչների համար։ Մեկ ամիս առաջ Սուրբ Հակոբ եկեղեցուն հարուղ այս տարածքում պատկերը այլ էր։ Անմխիթար վիճակում հայտնված խաղահրապարակը վերակառուցել է Ստեփանակերտի քաղաքապետարանը։ Տարածքն այսօր վարգույներով պարուրված, կարելի է ասել, երեխաների երազանքն իրականացրել են։ Ջարդված միակ ճոճանակը փոխարինել են բարեկարգ ու տարբեր ատրակցիոններով հագեցած խաղահրապարակով։ Փոքրիկները հաշվել են տարածքում տեղադրված իրենց ուրախությունների թիվը։ Այստեղ 16 հատել կաչելի կա։ Առաջտեղ իրալա փիսկ ու տարածված, հիմա այստեղ բարեկարգել են։ Այսուհետ մոնքսը հողվելու ու կոխանի քնգերությամբ։ Տարածքի կառուցապատման պատասխանատուի հետ կարմիր ժապավենը կտրում են ատրակցիոնի լիիրապտերերը, իսկ տոնական աշխուժություն ապահովողները Ստեփանակերտի մշակույթի տանսաներն են։ Օգնվելով առիթից ուզում եմ շնորհավորել մայրաքաղաքի ոչ բնակչությանը, ցանկանում եմ բոլորիս քաջ առողջություն, երջանկություն, խաղաղություն Արցախ աշխարհին։ Տիկին Լիդիան ասում է, վերջապես դրսում նստելու հարմարավետ տեղ ունեցան։ Ճիշտ է, իրենց շենքից փոքրինչ հեռու է, բայց հոգ չէ, կօգտվեն այս խաղահրապարակից։ Գուցե մոտ ապագայում իրենց բակում էլ ժամանցի նմանատիպ վայր կառուցեն։ Սկորի պոմիշի հայատնա, մոր հայատը է մեկնա։ Մոտ լիշնի մոր հայատը մոր խաղահրապարակ չունենք։ Մեզ նստելի տեղեր չունենք, որ իրի պոլիտիկ տեխնիկից նստի կամ ստանան։ Մանուկների ուրախությանը մասնակից են դարձել նաև տատիկները, թորնիկներին այսուհետ առանց մտահոգվելու բաց կթողնեն բակում խաղալու, վստահ են, բոլորն էլ զբաղմունք կգտնեն այստեղ։ Շատ կարևոր են, իհարկե, լավ է, որ կառուցել են, ուրախ եմ, որ տեսնում եմ, կարելի է բոլոր տեղերում կառուցել, որ երեխաների խաղահրապարակներ լինեն։ Շնորհավորում եմ և ցանկանում եմ միշտ ուրախ ու կապույտ երկին։ Ես ուզում եմ, որ Արցախ աշխարհում միշտ խաղաղություն լինի և երեխաները երջանիկ լինեն։ Խաղահրապարակի շինարարությունը մեկնարկել է ընդամենը մեկ ամիս առաջ։ Քաղաքապետարանի ղեկավարության կողմից նախատեսված ժամկետներում շինարարները կարողացել են տեղավորվել աշխատանքն ավարտելով հենց Ստեփանակերտի 95-րդ տարեդարձին։ Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, օր